Բելարուսի առաջնության 6-րդ օրի շրջանակում Նեմանը սեփական արկիտակ այսօր 1-4 հաշվով զիջել է Էներգետիկին։ Նեմանի միակ գոլը խփվել է անկյունայինի խաղարկումից հետո, որը իրացրել է Գեգամ Կադիմյանը։ Հայաստանի ազգային հավաքականի թեկնածուն փոխարինվել է ընդմիջումից անմիջապես հետո։ Այսպիսով Կադիմյանն ու ընկերները 9 միավորով զբաղեցնում են 7-րդ տեղը Բելարուսի առաջնության մրցաշարային աղյուսակում։ Ռուսաստանի ֆուտբոլի ազգային լիգայի 35-րդ տուրում Բալթիկա մարտական ոչ ոքի է գրանցել Վոլգարի հետ 2-2։ Բրկիշ գոլը Բալթիկայի համար խփել է Իշխան Գելոյանը գեղեցիկ հարվածով։ Այս տուրում կայացած մեկ այլ մրցավեճում Լիպեցկի Մետալուրգը արտագնահ խաղում հաղթել է Մոսկվայի Վելեսին 2-1 հաշվով։ Հաղթական գոլը խփել է հայկիսապաշտպան Արթուր Արուստամյանը, դառնալով ֆանտաստիկ գոլի հեղինակ։ Այսպիսով Լիպեցկի թիմը շարունակում է պայքարել տեղը ուժեղագույնների խմբու պահպանելու համար, իսկ Վելեսը գտնվում է մրցաշարային աղյուսակի միջնամասում։ Ռոմայի հայկիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը վնասվածքի պատճառով բացակայի խաղադաշտից 3 շաբաթ հայտնում են իտալական պարբերականները։ Լուկաս Սելարեյանը, Էդուարդ Սպերցյանը և Տիգրան Վարսեղյանը վերադարձել են խաղադաշտ։ MLS-ի հերթական տուրում Սելարեյանն ու ընկերները 3-0 հաշվով հաղթել են DC United-ին։ Կրասնոդարը 2-1 հաշվով հաղթել է Ռոստովին, որի կազմում ամբողջ խաղի մասնակցել է Խորեն Բայրամյանը։ Իսկ Ասլովանը 1-0 հաշվով հաղթել է Տրնավայի Սպարտակին։ Բրյուգեն 0-0 հաշվով է ավարտել հանդիպումը Անդերլեխտի հետ, Ադամյանը դուրս է եկել փոխարինման։ Բերեզովսկին Արսեն Զախարյանին ներառել է այս պահին լավագույն ֆուտբոլիստերի շարքում ՌՊԼ-ում։ Հենրիխ Մխիթարյանը հավակնում է դառնալ Ռոմայի ապրիլի լավագույն ֆուտբոլիստը։ Մխիթարյանը ապրիլին 7 հանդիպում է անցկացրել Ռոմայի կազմում, դառնալով 2 գոլի և 2 ասիստի հեղինակ, գոլով Անտիկիայում կես Սամդորիա և Ինտերի դեմ խաղերում։ Կիպրոսի առաջնության հերթական խաղում էլ Հովհաննես Համբարձումյանն ու ընկերները ձեռքից բացային թողել հաղթանակը Ապոլոնի դեմ, մրցավեճում հանդիպումն ավարտել է 1-1 հաշվով։